ես ասացի, որ դեռ մենք չգիտենք, թե ինչ քրեական գործ է այս պահին քննվում։ Արդյոք դեռ դատարանը քննում է քրեական գործը ըստ մեղադրանքի Ռոբերտ Սեդրակի Քոչարյանի, քրեական օրենսգրքի 3.1 հոդվածով և 311-րդ հոդվածի 4-րդ մասի 3-րդ կետով, թե դատարանը այլևս չի քննում քրեական գործը ըստ մեղադրանքի Ռոբերտ Սեդրակի Քոչարյանի, քրեական օրենսգրքի 3.1 հոդվածով։ Դա դատարանի պարտականությունն էր նախապես հայտարարելու։ Դատարանը դա չարեց, բայց խնդրում ենք հիմա անել, որ մեզ համար որոշակյություն լինի, թե մենք կոնկրետ որ գործող ենք այստեղ գտնվում։ Ձեր հայտարարությունը դատարանը գտնահատում է որպես առարկայազուրկ եւ դրան չի ընդունում։ Քրեական դատարանը ճիշտ է, արգելի դատարան, ես խնդրում եմ պարզաբանել այսօր որ գործն է քննվում, այսինքն ըստ պարոն Սեյրան Օհանյանի 300.1 հոդվածով գործն է քննվում, թե չէ, դա շատ կարևոր է, որպեսզի մենք իմանանք մեր հետագա անելիքները, մասնավորապես սահմանադրական դատարանը նշված հոդվածը ճանաչել է սահմանադրության հակասող և անվավեր, նաև այդ նորմը ընդունման պահից, իր ընդունման պահից 2009 թվականից ճանաչվում է գոյություն չունեցող, հետևաբար խնդրում ենք պարզաբանել, որ գործն է քննվում այսօր, ըստ պարոն մեր Սեյրան Օհանյանի 300.1 հոդվածով, թե ոչ։ Դատարանը, որը պարզաբանման անհրաժեշտություն չի ոչ, այս պահին դատարանը անցնում է ասել ինչի անհրաժեշտ։ Նիստի սկզբին դատարանի կողմից հայտարարում։ Դատարան անցնում է պաշտպանության կողմի միջնորդությունների քննարկման, ինչպես տեղեկացրել են ապահովականության բոլոր պաշտպանների կողմից։ Ներկայացրել են միջնորդություններ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի առաջին մասով քրեական հետապնդումը դադարեցնելու և այդ մասով քրեական գործի վարորդը կորչելու մասին։ Նախքան պաշտպանների միջնորդությունների քննարկման հարկի համարում անդրադառնալ ուժով Տիգրան Աբգարյանի իրավահաջորդի ներկայացուցիչ Տիգրան Գրիգորյանի միջնորդությանը, հաշվի առնելով, որ պաշտպանների միջնորդության քննարկման արդյունքում դատարանը կհեռանա խորհրդակցական սենյակ և որևէ այլ հարցին չի կարողանա այսօրվա դատականիստում ապահովել։ Տիգրան Գրիգորյանի կողմից ներկայացվել է միջնորդություն ուժող Տիգրան Աբգարյանի իրավահաջորդ ճանաչելու մասին, նշվել է միջնորդությունում, որ Տիգրան Աբգարյանի իրավահաջորդ Ռուզան Նաղարությունյանը մահացել է։ Միջնորդությունում նշել է, որ Տիգրան Աբգարյանի իրավահաջորդ Ռուզան Նաղարությունյանը մահացել է։ Միջնորդությանը կից ներկայացվել է տեղեկանք մահվան ակտի գրանցման վերաբերյալ, պետական վկայական մահվան մասին, Գևորգ Էդիկի Աբգարյանի անձնագիր և անձնագրի թարգմանությունը, ինչպես նաև անձնագրային տվյալները պարունակող խաղվածքը, Գևորգ Էդիկի Աբգարյանի պետական վկայական ծննդի մասին, ինչպես նաև լիազորագիրը դրված Տիգրան Գրիգորյանին։ Ներկայացվել է նաև ժառանգություն ընդունելու մասին նոտարին հանձնված դիմանը։ Տիգրան Գրիգորյանը խնդրել է տուժող Տիգրան Աբգարյանի իրավահաջորդ ճանաչել նրա եղբայր Գևորգ Էդիկի Աբգարյանին։ Ինչ իր խորոշում ունեն դատավարության մասնակիցները։ Դատարանը գտնում է, որ առկա են Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 8-րդ հոդվածով նախատեսված հիմքերը Գևորգ Աբգարյանի որպես տուժող Տիգրան Գրիգորյանի, Տիգրան Աբգարյանի իրավահաջորդ ճանաչելու համար, հաշվի առնելով, որ ներկայացված փաստաթղթերը պարունակում են տեղեկություններ առ այն, որ վերջինս հանդիսանում է տուժողի մերձավոր ազգական և ցանկություն է հայտնել հանդես գալ որպես վերջինիս իրավահաջորդ։
տեղավոր դատարանը որոշեց դուժող Տիգրան Աբգարյանի իրավահաջորդ ճանաչել վերջինիս եղբայր Գևոր Գեգիկի Աբգարյանին։ Գևոր Աբգարյանի շահերը ներկայացնում է Տիգրան Գևորյանը։ Դատարան անցնում է պաշտպանության կողմի միջնորդությունների քննարկմանը։ Պաշտպանության և մեղադրանքի կողմերին տեղեկացնեմ, որ ստացվել է առարկություն դուժողի ներկայացուցիչ Սեդան Սաֆարյանի կողմից, առարկության գրավոր տարբերակները տրամադրվում են պաշտպանության և մեղադրանքի կողմերին։ Հարգելի մեղադրողներ, դուք նշեցիք, որ միջնորդություն ունեք ներկայացնելու, որը կապված է քննարկվելիք միջնորդության հետ։ Ինչ միջնորդության ասում եք։ Հարգելի դատարան, ինչպես կան քննարկել։ Դատարանը կորոշի համատեղ քննարկի միջնորդությունները, թե ոչ։